ես առաջերտին ուզում եմ դիմել մեր զինվորներին, հատկապես նրանց, ովքեր այս գիշեր կդիմավորեն առաջնագծում մարտական հերթապահության ժամանակ։ Կարծում եմ, սա ամենադժվար երևիտ է ամանորն է նառումով, որ դուք կտրված եք ոչ միայն տնից, այլ նաև ձեր զորամասից, որտեղ ձեր զինակից ընկերները մի քիչ ավելի լայն հնարավորություններով են նշում նոր տարին։ Բայց վստահ եմ, որ սա նաև ամենահիշվող ամանորն է լինելու, որովհետև հազիվ թե դուք ավելի իմաստավորված երբևէ հնարավորություն ունենաք հասկանալու ձեր դերը երկրի պաշտպանության, ձեր ընտանիքների, ձեր ծնողների անվտանգության ապահովման տեսակետից։ Ես ուզում եմ դիմել այն մեր սպաներին, հրամանատարներին, զինծառայողներին և բոլոր այն մարդկանց, ովքեր ծառայում են զինված ուժերում, սպայական անձնակազմում կամ որպես ծառայողներ, քաղաքացիական։ Մենք բոլորս պետք է հիշենք, որ մեր յուրաքանչյուր քայլից կախված է և բանակի պատկերը, և մեր հասարակության կողմից մեզ տրվող գնահատականը։ Յուրաքանչյուր քայլը կատարելիս, յուրաքանչյուր գործողություն անելիս հիշենք մեր ուսադիրների և մեր համազգեստի պատվի խնդիրը։ Եվ կարծում եմ, որ պատիվ ունեմ եզրույթը շատ հստակ է արտացոլում այդ կարևորությունը։ Ես մաղթում եմ բոլորիդ անվտանգ ծառայություն, բարի ծառայություն։ Ուզում եմ դիմել այն ծնողներին, ում զավակները այսօր ծառայում են զինված ուժերում, և վստահեցնել, որ երկրի ռազմաքաղաքական ղեկավարությունը ամեն ինչ անելու է, որպեսզի նրանց ծառայությունը անցնի անվտանգ, և նրանք վերադառնան տուն ամրապնդված և իրենց դերը ճիշտ գնահատած իրենց երկրի կառուցման գործում։ Ձեզ ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել ձեր համբերության, ձեր հայրենասիրության և այն ոգու համար, որով դաստիարակում եք ձեր զավակներին, որոնք շարունակում են զարմացնել բոլորին, գալով բանակ իրենց պատրաստության և իրենց հայրենիքի նկատմամբ նվիրվածության առումով։ Ուզում եմ նաև դիմել նրանց, ովքեր ցավոք սրտի այս նոր տարին դիմավորելու են կորստի խորզգացումով։ Ուզում եմ հավատալ, որ մենք բոլորս որպես ժողովուրդ կսովորենք, որ զոհված զինծառայողը զոհ չի, հերոս է, և թող այդ կորուստը լինի փոխհատուցված մեր հայրենիքի և մեր ժողովրդի ամրության և վստահության զգացումի շատ անկեղծ համոզմամբ, այնպես ինչպես եղել է մեր պապերի մոտ, որոնք մասնակցել են երկրորդ աշխարհամարտին, ինչպես եղել է բոլոր այն բանակներում, որոնք կարողացել են հերոսացնեն և ոչ թե նվաստացնեն իրենց տված զոհերի իմաստը և կարևորությունը։ Ես ուզում եմ մաղթել մեր ժողովրդին և մեր երկրին խաղաղ, բարեկեցիկ և երջանիկ տարի։ Կարծում եմ, դա այդպես էլ լինելու է, և ուզում եմ առիթից օգտվելով շնորհավորել բոլորի ամանորն ու սուրբ ծննդյան պայծառ տոները։